թվում է, թե մենք պիտի գանք ձեզ ոգի փոխանցեք, բայց անկեղծ ասած, երեկվա կրակոցների տակ քնելուց հետո հասկացա, որ այդ ոգին մենք ձեզանից ենք ստանում, ոչ թե մենք ենք տալիս։ Շնորհակալություն ձեզ։ Հիմա առաջարկում եմ, որ հանդիսատեսից վերածվեք մասնակիցների ու բոլորս միասին ջոգն սպարենք, շատ հեշտ սպարենք։ Բոլորը կարող եք միանալ, ընդհանրապես 6 քայլ է, մեծից փոքր։ Yes! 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 Y